Նախ, տիկին Խաչատրյան, Երևանում տիրող իրավիճակը, խցանումները, որոնք մասնավորապես հենց եթե պատուհանից էլ նայեք, ինքներդ կտեսնեք կամ աշխատանքի գալուց վստահ եմ տեսել եք, այս բարեփոխումը ում համար էր։ Ո՞ր բարեփոխումը։ Չակերտների մեջ վերցրած Որ մեր որ բարեփոխումը նկատի ունեք։ Ձեր բոլոր բարեփոխումներն իհարկե նկատի չունեմ անձնապես ձեր, այլ քաղաքային Ես քաղաքային իշխանությանն էլ նկատի ունեմ։ Քաղաքային իշխանության բոլոր չակերտավոր բարեփոխումները դժվարեցնում են երևանցիների եւ Երևանում ապրողների Երևանում երթևեկությունը։ Ավարտեմ, հա, մասնավորապես երթևեկության փոփոխությունը, որը հենց հիմա քաղաքապետարանի պատուհանից եթե նայենք, մենք բոլորով կտեսնենք, թե ինչ խայտառակ իրավիճակ է ստեղծվել այդ չակերտավոր բարեփոխման արդյունքում։ Դուք խոսում եք խցանումներից, խոսում ենք մասնավոր մեքենաների մասին, բայց քաղաքային իշխանությունների լիազորությունների եւ պարտադիր, հա, պայմանների մեջ մտնում է բոլոր քաղաքակիրթ ու նորմալ երկրներում, որպեսզի ապահովի նորմալ տրանսպորտային համակարգ։ Եւ տրանսպորտային համակարգի կարևոր մասերից մեկն է ունենալ տրանսպորտային գծեր։ Տրանսպորտային գծերը տրանսպորտով օգտվող քաղաքացիների եւ, այո, մեքենաներով օգտվող քաղաքացիների շահերը երբեմն ինչ որ բաներում, հա, իրար հակասում են։ Մենք փորձում ենք ստեղծել ամեն հնարավորինս։ Մենք նաեւ ապագայի պլաններում ունենք շուտով, հա, որը կյանքի է սկսելու կոչվել, ճանապարհների, նոր ճանապարհների կառուցում, եւ չկա, ես կարծում եմ, համարյա թե երկիր, չկա մայրաքաղաք, որը չունենա խցանումներ։ Վերջերս նաեւ Փարիզում պաշտոնական այցով էինք եւ տեսնում էինք, թե ինչքան են, հա, քաղաքակիրթ երկրները տալիս հասարակական տրանսպորտին, հեծանիվներին ավելի շատ տեղ, քան թե մեքենաներին։ Այս պահի դրությամբ Երևանը եւ Երևանի ճանապարհները, որոնք դեռ չեն կառուցվել, հա, թույլ չեն տալիս ունենալ լիարժեք տրանսպորտ, ազատում, հա, փողոցները խցանումներից։ Այստեղ քաղաքապետարանի դիմաց, ներողություն, երբ որ երկրորդ գիծը, կոնկրետ երկրորդ գիծը երթևեկության տրամադրվել է ավտոբուսին, ավտոբուսը ինչ որ մի հատված գալիս է, հետո տեղափոխվում է առաջի գիծ, որպեսզի կանգ առ Պետք է չէ ինչ որ տեղից սկսել եւ գիտեք, մենք, մի րոպե, մենք չենք որոշում, դա չի որոշում քաղաքային իշխանությունը, դա չի որոշում ուղղակի մարդ, որը չի հասկանում այդ գծանշանները, թե որ գծում լինեն եւ թե ոնց անեն։ Դա մենք տրանսպորտային ցանցի հետ կապված դեռ նորից եմ ես բազմիցս եմ ասել, Տաղան Մարգարյանի ժամանակից մենք ունենք տրանսպորտային ցանցի, հա, մեխանիզմը գնաց եւ այդ ես եթե չեմ սխալվում, դեռ այդ նախագծով էլ գնում է եւ այդ նախագծի շրջանակներում գծվում են այդ թե կանգառներն են, թե չէ, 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 բացարձակ ես ասել եմ, այդ լավագույն բանն է, որը նախկիններն արել են, եթե հիմա դա է շարունակվում, ճիշտն ասեմ, այն նախագիծը, որը արել էր եւ Հայկ Մարությանը, որը եկավ ու կանգնացրեց։ Այն ինչ, տեսեք, մենք հիմա խոսում ենք բանի մասին, մի րոպե, ես ավարտեմ։ Ես ավարտեմ։ Ավարտեմ, հետո ավարտեմ, շարունակեք հարցը։ Ժամանակին, երբ նախկին իշխանությունը, հա, քաղաքային իշխանությունը, չեմ ասում նախկինի նախկին, օրինակ Հայկ Մարությանի ժամանակ, երբ մյուս խմբակցությունն ասում էր այն տրանսպորտի բարեփոխումների շարքը, որը նախ սկսել էր Տաղան Մարգարյանը, այդ կետից շարունակեք, պարոն Մարության։ Պարոն Մարությանը դրա տակ սկսեց կոռուպցիոն ռիսկեր նայել, ես իմ ինչեր նայել եւ կանգնեց, 5 տարի կանգնած է եղել պրոցեսը տրանսպորտի նոր համակարգի դրման։ Եւ այն ինչ հիմա արվում է, դա, այսպես ասած, զրոյից նորից սկսվել է։ Նորից սկսել ենք մենք զրոյից եւ դրա համար ժամանակ է պետք։ Այո, երբեմն կլինեն նաեւ այդ ճանապարհին խոչընդոտներ, կլինեն նաեւ խոչընդոտող բաներ, այո, ցանկացած պարագայում լինում են նաեւ սխալ որոշումներ։ Փողոցում էլի տես գծեցիք, Հերացի փողոց հանեցիք ավտոբուսի գիծը։ Ժողովուրդ, ես տրանսպորտի մասնագետ չեմ եւ այն հարցերը ինչ տալիս եք, նորից եմ ասում, սա խիստ մասնագիտական է եւ մասնագետներն են որոշում, որոնք են գծերը։ Երբ հասնում եք այստեղ այս նոր փոփոխությամբ, դուք կողմնորոշվում եք, ոնց պիտի վարեք, ինչ պիտի Գիտեք, ցանկացած փոփոխություն, որը նաև անում են, հա, ԳԱԻ կողմից, բան, առաջին իսկ պահին վարորդները դժվար են, այն ինչի սովոր են, սովոր չեն, հետո արդեն հասկանում են ոնց է պահանջում այդտեղ երթևեկությունը։ Հիմա մարդիկ ասել էին՝ բարդացրեք մեր կյանքը, դրա համար են արել։ Մենք մարդկանց կյանքը չենք բարդացնում, ընդհակառակը մենք երևանցիների, նորից եմ ասում, երևանցիների 18 պլյուս շուտով կլսեք, շուտով շուտով կլսեք նաև այն քաղաքացիների օրհնանքները, որոնք օգտվում են տրանսպորտից։ Տիկին Խաչատրյան, մի բան, ձեր կուսակիցը, որ նաև ավագանու անդամ էր, Արտակ Զեյնալյան, մի քանի օր առաջ ընտրվեց Սահմանադրական դատարանի անդամ։ Դուք սա նորմալ եք համարում։ Դրանից առաջ Կարեն Անդրեասյանը ՔՊ-ից էր, մի օր հետո դուրս եկավ ՔՊ-ից, դարձավ ԲԴԽ նախագահ։ Հիմա ձեր կուսակցականը մի օր հետո տենց ոնց որ փոշի մաքրեց, այսպես ասած, դարձավ ՍԴ Արտակ անդամ։ Զեյնալյանը փոշի մաքրելու կարիք չունի։ Արտակ Զեյնալյանը հպարտությամբ եղել է Հանրապետություն կուսակցության անդամ, այս պահին այլևս կուսակցության անդամ չէ, իրեն վերաբերվող հարցերն ուղղեք Արտակ Բայց Զեյնալյանին։ դուք նորմալ եք գնացում։ Ժողովրդավարական երկրում դա նորմալ եք համարում։ Ի դեպ, այնտեղ հարց հնչեցին, Այո, որ նորմալ եմ համարում, մարդը իր իսկ կամքով է դառնում կուսակցական, իր իսկ կամքով հեռանում։ Այսինքն այդքան շուտ մոռանում եք կուսակցական ճանապարհը։ Դուք ինչ եք կարծում։ Եկեղեցու դեմ արշավ չի սկսել, եկեղեցի եւ պետություն արդեն տարիներ շարունակ են իրար հետ համագործակցություն չունեն, այսինքն երբեք էլ չի ունեցել, հա, եկեղեցին ունեցել է բիզնեսմեն տերտերներ, ցավոք, այս վերջին երկու տասնամյակին առհասարակ բիզնեսմեն տերտերներ եւ այսօր պայքարը, ես իմ անձնական կարծիքն եմ ասում, այսօր պայքար է գնում հենց բիզնեսմեն տերտերների։ Մենք էլ իմանանք, էլի այս մարդկանց իրանց օրինակ Ես չեմ ճանաչում անուններով։ Բա հիմա ասում եք ստացվում է։ Չգիտեմ, չեմ էլ ուզում իմանալ։ Ես եկեղեցի գնում եմ, ես շատ կուզեի, ես եկեղեցի գնայի եւ ստանայի օրհնություն այն մարդկանցից, քահանաներից, ովքեր Աստծո, հա, պահանջներով եւ Աստծո պատվիրաններով են եկեղեցում, բայց ցավոք սրտի ես գնում եմ եկեղեցի եւ Աստծո նկարի առաջ եւ Աստծո առաջ եմ մոմ վառում, որ եւ չեմ Հա, դուք էլ եք կարծում, որ վեհափառը պետք է հեռանա։ Ասեք։ Վեհափառի, գիտեք, այն պատերազմը, որ գնում է քաղաքական ուժ, քաղաքական, հա, ինչպես դուք եք ասում, քաղաքական ուժ եւ եկեղեցի, ես այդ մատի եւ մատանու արանքում չեմ պատրաստվում։ Նիկոլ Փաշինյանը շաբաթներ առաջ հայտարարել, որ խումբ է ձևավորելու վեհարանը ազատելու։ Դուք, ձեր կուսակցությունը եւ անձամբ դուք Մենք ոչ մի նման ազատումներ կամ որևէ, հա, խմբերում երբեք ներգրաված չենք եղել, չենք եղել ներգրաված Սասնա ծռերի ժամանակ, չենք եղել ներգրաված տարբեր, հա, դրանից եկող տարբեր 18 թվականին էլ Հանրապետություն, ոչ, Հանրապետություն կուսակցությունը չի մասնակցել փողոցային պայքարին հեղափոխության ժամանակ։ Նիկոլ Փաշինյանի գալուն։ Ոչ, իհարկե դեմ չենք ուղղել, մենք տարիներ շարունակ պայքարել ենք Սերժ Քոչարյանական կլանի հեռացման, բայց մենք ունեինք մոտեցում պայքարի տարբեր ձևերի ընդամենը։ Տիկին Խաչատրյան, այսինքն ըստ ձեր պատասխանի դուք չեք կիսում իշխող ուժի Ես նման բան չեմ ասել, ես նման բան չեմ ասել, նորից եմ, ես նման բան չեմ ասել, ես նորից եմ ասում, մենք քաղաքական ուժ ենք, մենք քաղաքական ուժով, ուժը մեր հայտարարությունները անում է, հայտարարության շրջանակում, հայտարարությունների շրջանակներում ձեր ենթադրություններն արեք։ Մի տեսակ հոգու խորքում ոնց որ դուք էլ ձեր սրտով չի այս ամեն ինչը, հա, ինչ որ ՔՊ-ն իրականացրել, հա։ Իսկ ով ասեց որ։ Եթե ուզում եք իմ անձնական կարծիքն ունենաք, ես որպես մարդ, որպես երևանցի, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի իմ անձնական մոտեցումն ասեմ, ես երբեք կաթողիկոսին որպես կաթողիկոս չեմ ընդունել, նաև ես չեմ կարողացել, այդ այն կաթողիկոսն է, որի կաթողիկոս ընտրվելու առաջին իսկ բառերն եղել են հոկտեմբերի 27-ը եղել ազգային ժողովում, այդ այն կաթողիկոսն է, որը մի քանի ժամ թաքցրել է, որ հոկտեմբերի 27-ը եղել ազգային ժողովում, ինքը իմացել է արդեն, թաքցրել է, որպեսզի իր ընտրությունները լինեն, նոր ասի, որ հոկտեմբերի 27-ը եղել, որ հանկարծ իր ընտրությունները պրավալի չգնան։ Ի դեպ, տիկին Խաչատրյան, այդ որ ասում եք բիզնեսմեն տերտերներ, որպեսզի մեր կապարանոց չեն Ուրիշ հարցեր եթե կան, խնդրեմ, չեմ, այլևս չեմ խոսում։ Իմ հայտարարությունները երբեք մեր կապարանոց չեն դնում։ Ես ասեցի Հայաստանի Հանրապետությունում բազմիցս Բենթլիներով ու մնացածով մանեկողներին հարցրեք։ Թաղապետի հետ կապված, նախկին թաղապետի հետ կապված հարցով քրեական գործեր կան, ինչ Այո, կան քրեական գործեր, այո, երկրում է եւ ստորագրությունով երկրից չբացակայելու պայմանով են բոլոր, ում վրա մեղադրանքներ առաջադրված է, եւ բոլորը երկրում են։ Ինչպես է վերաբերում, որ օրինակ Շենգավիթի արդեն նախկին թաղապետը, հա, ծեծի ենթարկել կալանավորած, իսկ ձեր Ես չեմ կարող դատարանի կամ որևիցե մարմնի, հա, որոշումներ քննարկել։ Անարդար է դատարանը։ Ես չգիտեմ Շենգավիթ վարչական շրջանի ղեկավարի այն ինչի համար կալանավորվել է մանրամասները։ Այն ներողություն, մենք գիտենք։ Այն ինչ եղել է ուղիղ եթերով, բոլորը տեսել եք, եւ դա չի եղել ծեծ որպես այդպիսին, ես իմ ինչպես, եւ փոխադարձ է եղել, փոխադարձ, կթողեք ավարտեմ։ Այն ինչ, նորից եմ ասում, Շենգավիթ վարչական շրջանի ղեկավարի կալանքի հիմքերում է, ես տեղյակ չեմ, չեմ տիրապետում։ Մի բան ճշտենք, հա, որ դուք եվրոպական արժեքներով դեմոկրատիային միտված ուժ եք։ Ինձ հետաքրքիր է, դա տեղի ունեցել ձեր թաղապետի մասով ուղիղ եթերում, իսկ նա մենք չենք էլ տեսել, կարող է տեղի չունեցել, օրինակ խեղճ մարդու ռազմիկի գլխին սարքել են, օրինակ, այս անարդար իրավապահ մարմինները։ Հիմա այդ ո՞նց է լինում, որ Ես նորից եմ ասում, ես նորից եմ ասում։ Չտեսած տանում կալանավորում են Նիկոլ Փաշինյանի օրոք այս արդարադատությունը, տեսածը, որ ուղիղ եթերում ա եղել, այդ մարդը վնասվածքներով դուրս է եկել, այդ մարդուն չեն կալանավորում։ Գիտեք, արդարադատության ու առհասարակ մնացածի մասին քիչ հետո նաև ելույթովս մի փոքր այդ մասին բան ունեմ ասելու, ես բազմիցս եմ ասել, որ որին Ձեր թիմակցին չկալանավորել, Ոչ, չէ, ես օրակարգից Ես դա դատարանի որոշումն է, գործը ընթացքի մեջ է, կորոշեն։ Ես հայտարարություն արել եմ նախապես Արտակ Գալստյանի մասով եւ ասել եմ, որ այն ավականու անդամը մենք դեմ ենք քվեարկել լու նախագծին, որովհետեւ Արտակ Գալստյանի ավականու դահլիճում չներկայանալը դա իր սեփական կամքով չի, դա հարկադրաբար չներկայանալը, օրինակ ոչ, ասենք, նման մյուսներին, Զարուհի Փոստանջյանին վերցնում, բերում, դնում են իրենց սեփական նախագծերը, քվեարկում է, գնում է, իսկ Արտակ Գալստյանին իր կամքին հակառակ է, որ ինքը չի գալիս, հա, բայց չունենք, տեսեք, կա նաև անմեղության կանխավարկած, ես չեմ կարող բան ասել, երբ կլինի դատարանի որոշում, Արտակ Գալստյանը ինքնըստինքյան կզրկվի նաև բան։ Ձեր և ԿՊ-ի Արտակ Գալստյանը այնտեղ գտնվել է, դրա համար Ես նորից եմ ասում, բերեք մյուս այդ նույն համանուն խմբակցության այլ ավականու անդամի, որը իր ոտքով է բացակայում, չի գալիս, մենք պատրաստ եմ քվեարկել։ Կասեք, որ քաղաքական հետապնդում է հայտարարություն անեք։